Սերբերը մի հատ պատրիարք ունեին, Պավլե պատրիարք, լսել եք, Սուրբ մարդիր, 99 տարեկանում մահացավ, ինքը երկար տարիներ Կոսովոյի եպիսկոպոս էր եղել, Կոսովոյի առաջնորդ, Կոսովոն կորցրի, շատ նման ենք, պրոդախոս, իրանց մասին մեծ կարծիք ունեցող, բայց գոնե մեզնից ավելի մեծ երկիր ունեն, գոնե ես պահով նույնիսկ դեռ մեզնից ավելի մեծ երկիր, հիմա մի սերբ հարցնում է, ասում է, սրբազան ասում է, ինչի մենք ուղափառ, քրիստոնյա, ժողովուրդ, ալբանացիները, մուսուլման, ինչի են նրանք, այսա Կոսովը վերցնում են ձեռներիցս, այսա Ղարաբաղը վերցնում են ձեռներիցս այս թուրքիերը, ինչի է թույլ տալիս Աստված, մարդը ինչ է պատասխանում, ասում է սիրելիներս, եթե ասում է ալբանուհին, 7 զավակա ունենում, իսկ սերբուհին, 7 անգամ աբորտա անում, ով է որ Աստծո կամքը կատարում է, ով է որ Աստծո կամքը կատարում է, Աստծո կամքը բոլորի համար մեկ է, թուրքի համար էլ է մեկ, հայի համար էլ է մեկ, Աստված չի ասում թուրք, դու աբորտարա, հայ դու բազմացի, ասում երկուսն է բազմացեք, հիմա ով է կատարում, ալբանուհին, երկրորդ, եթե ալբանուհին 7 երեխա է բերում, իսկ սերբուհին 0, ում է հողը պետք, հողը ում է պետք, ես հազարակ 100 տարի, 120 տարի ապրում ենք պետականության պայմաններում այսպես կոչված, և չենք հասկացել սպարս ճշմարդությունը, տղամարդիկ չեն հասկացել սպարս ճշմարդությունը, և կանանց սագաված ընության հիմնական մեղավորը տղամարդիկ են, ոչ թե կանայիք, ես ուրիշ անգամներ ասել եմ, կարող է ոմանք վիրավորվեն, ասել եմ հայի համար հանցագործություն է մեկ տղա, մեկ արուզավակ ունենալ, և հայրենիքի նկատմամբ է հանցագործություն, սա նշանակում է, որ պետք պահես, եթե մի զավակ ես ունեցել, ինքնաբերաբար, հայրական բնազդը պետք քեզ մղի պահելու, ինքնաբերաբար, շատ դրական բնազդը, հայրական բնազդը, երեխուտ պաշտպանելը, հայրական բնազդ է, չէ, եթե մի զավակ ես ունեցել արու, պետք պաշտպանես չէ նրան, այդպես չի, սխալվում եմ, երկրորդ, հայրենիքի նկատմամբ ասի, չէ, մեղք ես գործի, Աստծո նկատմամբ ես մեղք գործում, որդև ինչ ես ասում Աստուն, պահի էլ ես մեկին, փորձում ես Աստուն, իսկ Աստուն կդրական ասում, Աստուն մի փորձիր, չէ ասում է, Սատանան Քրիստոսին ասես լեղս նետի, մեկա քեզ կբռնի Աստված օդի մեջ, ասեց Աստուն մի փորձիր, հիմա այն մարդը, որ մի զավակ, մի արու զավակ է ունենում, ասում է լավ հերիկա, կարևորը ժառանգորդ ունեմ, Աստուն է փորձում, այսկեն Աստված նայի, հա, ես մեկին պետի պահես, պահպանես, երկրորդը ունենալու զալլա չունեմ, սա հանցագործություն է, հիմա ես որ ասում ենք, ոմանք իշվոր պրիմիտիվ բան ունեն, բա դուք ասում, բա ընչի դուք չեք ամուսնանում, հարա մենք չենք ամուսնանում, որպեսի դուք ամուսնանակ ու շատանակ, մենք ձեր երեխեքին, ձեր երեխեքին ու ձեզ, ձեր երեխեքին ու ձեզ տիրություն անենք, մերը մահապարտությունն է, մեր բաժինը մահապարտությունն է, ինչ կա ստեղ չհասկանալու, այն է մահապարտ, առաջինը կարծեմ, թե ես գցեցի ես մահապարտ հասկացողությունը ասպարես, հա, հիմա լավա, որ օգտագործում են, մահապարտ ոչ անպայման գնալու մատրոսովի նման, այլ մահապարտ նաև, որ անձնական հետաքրքրություններ չունի կյանքում, պտղես ինչ պետք լինի, բաղջիկս ինչ պետք լինի, բակկնիկս ինչ պետք լինի, մենք դրա համար ենք կուսակրուն, և ոմանք չեն հասկանում այդ կուսակրունությունը չէ, կյանք կարծում են, թե տերդերները, այս տերդ մի քանի հատ հիմար տերդեր, ամուսնությունը սխալ բան են համարում, հա, կինը փիսա, քխա, հա, կնոջը չեն կբնում, այդպիսի բան չկա, ամուսնությունը սուրբ է, բայց մենք կամավորապես հրաժարվում ենք ամուսնությունից, որպեսի լինենք մահապարտ, անձնական կյանք չունենանք, ինչպես ֆիդայիներն էին, են էլ ոմանք,
Ես պարզ դիագնոզները քանի հազար անգամ պետք է ասպի։ Նյութական մասով, հոգևոր մասով, ինչքան պետք է ասպի, որ երեխեն ծնվեց, հասկանում ես, պետք է բերեք, մկրտեք։ Նա երկու օր առաջ մկրտեցի սետրակի երկվորյակներին, այն սետրակի, որ տղան զոհվեց, հիմա էլ երկու արու զավակ ունեցավ։ Այդ սխալը արել էր, հանցագործությունը արել էր, մեկ տղայով բավարարվել էր, գնաց տղան զոհվեց, Աստված երկուսը տվեց մեկի փոխարեն։ Բայց այդ երկուսները, քանի հատ երկուս Աստված տվել էր, տալիս էր, չեմ ուզում։ Չեմ ուզում։ Հասկանում ես։ Հիմա բացարձակապես, երեխեն ծնվում է իր ղսմատով, այդ ամենամեծ սխալն է, աշխարհում ամենաապահովված երկիրը Շվեդիան է, ամենաքիչ ծնունդը կա Շվեդիայում։ Դու շատ երիտասարդ ես, ժամանակին ստեղ թուրքեր էին ապրում Ամասիայի գյուղերում, ծանր պայմաններում, այնքան ծանրագույն պայմաններում, այն ժամանակ, որ մինչև հիմա հայրը տեղ չեն ապրում, իրենց հայրենիքն է, հայրի հայրենիքն է, բայց չեն ապրում, ամոթը հայրը տեղ կապրի, բայց ապրողն էլ էլի մեկ ու կես երեխա է բերում, թուրքերը քանիսն էին ունենու, և եթե Ղարաբաղյան շարժման այդ հլվոր միակ պլյուսն է առայժմ, որտեղ են մնացած բոլոր պլյուսները կորցրինք։ Ղարաբաղյան շարժմանից, շարժման ձեռքբերումներից մենակ մի ձեռքբերում է մնացել, որ թուրքեր Հայաստանում չկան։ Առայժմ։ Հիմա եթե թուրքերը մնային Ամասիայում, այսօր Շիրակի չգիտեմ, պատկերավոր, փոխմարզմետը անպայման։ Հող մարսպետը անպայման։ Ուրեմն ինձ ուրիշ սպասողներ էլ կան, դուրը բացում փակում են, իմ ասելիքները չեն վերջանա, բայց ամենա հիմնականը սա է, եգեք մեզ չգերագնահատենք, ճիշտ մեր արժեքը տանք, մեր պրոբը ճիշտ տանք և բուժվենք, այլապես մեր վիճակը կատաստրոֆի կլինի։ Նիկոլ կլնի, կիկոլ կլնի, եթե մեր մտածողությունը չպոխվի և մեր վարկը չպոխվի, մտածողության և վարկի փոփոխության մեջը ամեն ինչ, եթե մեր մտածողությունը և վարկը չպոխվի, նիկոլներ միշտ կլնեն։ Նիկոլը հետևանք էր նախկին բոլոր իշխանությունների անմիտ, անփույթ, տգետ գործողությունների, այս երկրի նկատմամբ թքած անփույթ հատ էր ռուսը մեկա չի թողնի պատերազմը լինի, այս էր ամբողջ դիվանագիտություն էլ չկար, այն որ ասում է պարոն Հակոբյան, ինքը որպես նախկին դիվանագետ ուզում է դիվանագիտությանը բարձր պահի, գեներալը կուզենա բանագետ բանի, ի՞նչ դիվանագետ, սա խնամի ծանոթ բարեկամ չէր, հիմա այլ նույնը չէ, Ամերիկայի դեսպանը ով է, դե երևակայեք ձեր դիվանագիտության վիճակը, ոչ թե նրա համար, որ կինա, բայց կիններ կարա լինի խելացի, կարա լինի տգետ։